Սարսափելի հեղափոխությունը ջնջում է Պուտինին։ Ինչ է կատարվում Ռուսաստանի Դաշնությունում եւ դա ինչ հետևանքներ է թողնելու Ռուսաստանի հայերի վրա։ Ռուսաստանի ընդդիմադիր գործիչ, որ Ռուսաստանում համարվում է Պուտինից հետո երկրորդ քաղաքական գործիչը, Ալեքսեյ Նավալնին, Գերմանիայից վերադառնալուց հետո հենց օդանավակայանում հարյուրավոր ոստիկաններով ձերբակալվում է։ Ալեքսեյ Նավալնին Գերմանիա էր մեկնել այն պատճառով, որ նրան թունավորել իսկ նրան պետք էր շտապ բարձրորակ բուժօգնություն։ Նա մեղադրում է իր թունավորումը կազմակերպելու մեջ Պուտինին, եւ երբ ձերբակալեցին օդանավակայանից Նավալնիին, այս պահի դրությամբ էլ նրա կնոջն են ձերբակալել, Ռուսաստանի Դաշնությունում սկսեց քաոսը։ Մարդիկ ոտքի կանգնեցին, համացանցում սկսեցին Պուտինին մերժել, իսկ Նավալնին տարածեց տեսանյութ, որտեղ իրենք բացահայտել են Պուտինի եւ իր շրջապատի ունեցվածքը, հաշվի առնելով, որ փոքրիկ Հայաստան նախկին իշխանությունները կարողացել են սարերի գլխին դղյակներ պատրաստել, ապա Նավալնիի ցույց տված Պուտինի դվարեցը շատ չնչին է։ Օրինակ պատկերացրեք, եթե Սեր Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը ղեկավարային Ռուսաստանի Դաշնությունը, Պուտինի պես չէին բավարարվելու ծովի ափին հսկայական դղյակով եւ փոքրիկ քաղաքով անձնական։ Նրանք կղզիներ ու քաղաքներ էին փակելու, սեփականաշնորելու։ Դուք խոսում եք Պուտինի դղյակից։ Տեսանյութը մի քանի օրվա ընթացքում հավաքվեց տասնյակ միլիոնավոր դիտումներ եւ հասնում է 100 միլիոն դիտման։ Ստացվեց մի բան, որ Ռուսաստանի ժողովրդի 80%-ը այս պահի դրությամբ դեմ է Վլադիմիր Պուտինին։ Դեմ է նրա համար, որ Պուտինը կաշառակեր է, Պուտինը խաբեբա է, Պուտինը չի շփվում ժողովրդի հետ, Պուտինը ռուս ժողովրդին լավ ապագա չտվեց, ռուսական ռուբլին միշտ արժե զրկվում է Ռուսաստանում, գները բարձրանում են, աշխատանքները քչանում։ Մոտավորապես այն ինչ Հայաստանում մի քանի տարի առաջ, բայց ով եթե ոչ Պուտինը։ Հայաստանում ստեղծված իրավիճակը ապացուցում է այն, որ հեղափոխությունները ոչ հաճախ են տալիս իրական էֆեկտ։ Հայաստանի ժողովուրդը հեղափոխություն էր արել, որ մեղավորները դատվեն, Հայաստանի փողերը, լապողները դատվեն եւ պետական բյուջեի հաշվին դղյակներ սարքողները դատվեն, բայց ստացվեց, որ ոչ, դեռ մի բան էլ հողեր տվեցին։ Հողեր տվեցին բոլորով, նախքին բոլոր ղեկավարներով միասին։ Եթե լինի Ռուսաստանում նախագահական ընտրություններ եւ արդար անցվի այդ ընտրությունները, Պուտինը հաստատ չի ընտրվելու։ Նավալնին առաջադրելու է իր թեկնածությունը եւ ամենայն հավանականությամբ մեծ ձայներով նա կընտրվի։ Սա արդեն կընդունվի որպես հեղափոխություն Ռուսաստանում։ Նավալնին կարողանալու է Պուտինին դատել այդ հսկայական դվարեցը կառուցելու համար կամ իր մերձավորների միլիարդատերեր սարքելու համար։ Հաստատ ոչ, եթե Նավալնին ընկնի Պուտինի ետևից, մյուսների ետևից Ռուսաստանը քանդվելու է։ Թշնամիները շատ են, եւ Ռուսաստանի ներսում ինչ որ մի բան, եթե սկսեց խառնվել, ապա պահը չեն կորցնելու։ Ուկրաինան է այսօր Ռուսաստանին ուզում հարվածել Թուրքիայի հետ միասին։ Օրինակ, ռուս ժողովուրդ այսօր տեսնում է հայկական օրինակը, թե ինչ եղավ Հայաստանում հեղափոխությունից հետո։ Արդյոք այս ժողովուրդը գոհ է իր արած հեղափոխությունից, արդյոք Հայաստանում լիարժե կատարվել են հեղափոխական խոստումները եւ այն նպատակները, որի հիման վրա ժողովուրդը փողոց դուրս եկավ։ Այստեղ կարելի է մեծատար ասել ոչ։ Հայաստանը գնաց սկի ճանապարհով։ Սկի ճանապարհով, որովհետեւ ունեցել է նախկին սրիկայակազմ եւ ներկաներն են ժողովրդին առհամարել են, չեն ասել, որ Ղարաբաղը պետք է մի օր ունենա այսպիսի լուծում։ Եվ այս լուծումը մշակել են նախկինները։ Եվ այդ դեպքում ժողովուրդը կբռներ նախկինների կոկորդը։ Հայաստանի ժողովուրդը այսքան հիասթափված երբեք չէր եղել։ Ժողովուրդը հասկացավ մի բան, որ Հայաստանում, այո, ղեկավարությունը իր ապրելակերպի հետ կապ ունի։ Այսօր շատերը ասում են, որ երկրում հնարավոր է օրենք է ստեղծվել, բայց այդ օրենքով միայն ավելացել է թղթաբանությունը եւ ավելորդ քաշքշուկները։ Կաշարկ վերցնողը էլի կաշարկա վերցնելու, թալանողը թալանելու է, իսկ սրանք չեն կարողանալու բացահայտել ով ինչ արեց։ Դատական համակարգ էլ չի ստեղծվելու։ Ռուս ժողովուրդը թող տեսնի Հայաստանում բյուջեի քանակը եւ նախկինում իշխանավորների կառուցած դղյակները, եւ թող պատկերացնի, որ Ռուսաստանը Հայաստանից քանի անգամ է մեծ, հզոր, եւ Ռուսաստանի բյուջեի հաշվին օրինակ Պուտինի այդ դղյակը ոչինչ է համեմատած Հայաստանի բյուջեի հաշվին նախկին իշխանությունների կառուցած շքեղ դղյակներին, թե Սևանի ափում, թե Ծաղկաձորներում, թե Դիլիջաններում, Երևանում մոնումենտի այգիները քանդելով։ Հայաստանում եթե կան շքեղ հսկայական դղյակներ, դա հասարակ ժողովրդին չի պատկանում, դա պատկանում է այն մարդկանց, ովքեր նա
նախկինում զբաղեցրել են պաշտոն։ Իսկ հիմա այն ինչ կկատարվի Պուտինի հետ, մի կողմից լավ է, մյուս կողմից շատ վատ։ Նոր զորավարժություն Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Ինչ վտանգ է սպառնում Ղարաբաղի եւ Հայաստանի համար, եւ ում դեմ է ուղղված այս զորավարժությունը, որը տեղի է ունենալու Թուրքիայի հայկական Կարս քաղաքում, մոտ Հայաստանի Հանրապետության պետական սահմանին եւ այն սահմանին, որը հսկում է Ռուսաստանի Դաշնությունը։ Ադրբեջանը եւ Թուրքիան Նախիջևանում իրականացրել էին զորավարժություններ դեռ եւս պատերազմից 2 ամիս առաջ։ Որոշները մտածում էին, որ դա վտանգ չի հանդիսանում Հայաստանի համար, բայց սխալվեցին, եւ թուրք-ադրբեջանական այս զորավարժությունները սկսեցին այն ժամանակ, երբ Տավուշում Ադրբեջանը ջարջախվեց եւ հայկական զինված ուժերը կարողացան դիրք գրավել եւ մի լավ ջարդ տալ ադրբեջանցիներին։ Ադրբեջանը հասկացավ, որ միայնակ ոչինչ է հայկական բանակի դեմ, ճիշտ է, ունի ավելի հզոր տեխնիկաներ, զենքեր, բայց դա օգտագործելու համար նաեւ հարկավոր է խելք, որը ադրբեջանցին մոտ պակասում է։ Համագործակցությունը սկսեց թուրքերի հետ, հետո իսլամիստական պետությունների հետ, հետո մուսուլմանական պետությունների հետ, ու ձևավորվեց մի արնախում օղակ Ղարաբաղի դեմ։ Ղարաբաղի պատերազմում առավել պատկերացումներ ձևավորելու համար Թուրքիան եւ Ադրբեջանը Նախիջևանում պլանավորեցին նմանը չունեցող զորահավաք եւ իրականացրեցին զորավարժություններ։ Զորավարժություններից հետո Նախիջևանում են մնում Թուրքիայից բերված զինտեխնիկաները, զորքերը, եւ դրանք ամբողջությամբ ներգրավում են Ղարաբաղյան պատերազմում։ Հիմա էլ դեռևս Ղարաբաղյան պատերազմը չավարտված, խնդիրը չլուծված, Ադրբեջանը Թուրքիայի հետ զորավարժություններ է ցանկանում իրականացնել Կարսում, հետո էլ ասում են, թե հայերը կարողացել են Ադրբեջանի բանակի մեծ մասը ջարդել։ Այստեղ կա երկու վարկած, որ խափում են հայերը, ինչպես որ ժամանակին այս պատերազմի ընթացքում խափեություն էին տարածում, հաղթում են, տարածքներ են գրավում։ Այս մեկ տարբերակով կամ հայերը խափում են եւ Ադրբեջանը այդ աստիճանի կորուստներ չի ունեցել, կամ էլ կա երկրորդ տարբերակը, որ Ադրբեջանը այո ունեցել է մեծ կորուստներ եւ ցանկանում է նոր զորավարժություններ իրականացնել, որ Թուրքիայից կարողանա նոր զինտեխնիկաներ տեղափոխել Ադրբեջան։ Եվ այս սկսված իրավիճակները Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի կրկին անուշադրության են մատվում աշխարհի կողմից, մասնավորապես սրան պետք է վերջ դնի Ռուսաստանի Դաշնությունը։ Կոնկրետ անվտանգության խնդիր կա տարածաշրջանային, եւ եթե առաջին զորավարժությունից հետո իրենք սկսեցին Ղարաբաղյան պատերազմը, ապա երկրորդով ինչ են ուզում իրականացնել։ Կարելի է հաշվի առնել այն, որ Ադրբեջանի նախագահը եւ Թուրքիայի նախագահը բազմիցս հայտարարել են, որ հայկական տարածքներ են ուզում Հայաստանի սահմաններից, եւ այս զորավարժությունները կարելի է ենթադրել, որ աշխատելու է նաեւ ընդդեմ Հայաստանի։